Վերևից Չավուշովլուի օրերը սուրգվայում ցույց տված հայամանքի ցույց տված ժեստը, գորշգայլերի խորհրդանիշ ժեստը, ինչպես են մեկնաբաներ քաղաքացիական պայմանագիր խմբակցության ձեր գործընկերները խորհրդարանի մեկնաբանել են արդյոք։ Ես տեղյակ չեմ, օրակարգի շուրջ չեմ հետևում, ճիշտ ասած իրենց գրառումներին չեմ հետևել վերջին օրերին, չգիտեմ ինչպես են մեկնաբանել։ Հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ֆոնին, որ առաջ է տանում իշխանությունը, այս ժեստը ինչի ցուցիչ է։ Ես օրինակ համոզված եմ, որ գիտեք, Թուրքիայում միլիոնավոր ծպտյալ հայեր կան, երեք ես համոզվեցի, որ դրանցից մեկը Մևլութ Չավուշօղլուն է, որը հուսահատ ժեստով ցանկացավ հայ ժողովրդին սթափեցնել, ասելով, որ Թուրքիայի նպատակները բոլորովին այլ են, քան ներկայացնում է ձեր պետության այսօրվա ղեկավարը։ Դա սթափեցնող կոչ էր հայ ժողովրդին։